Հայաստանում Գեղարքունիքի մարզում է հանդիպում, Արցախում է հանդիպում եւ նաեւ Արցախում կարող եմ նույնիսկ շրջանները ասել, որ Մարտունու շրջանը, Ասկերանի շրջանը, իրենք ավելի էթնիկ եւ բարբերական հիվանդությունը այստեղ ավելի իմ դիտարկմամբ ավելի շատ է հանդիպում։ Կա որոշակի երևույթներ, որոնք ազդում են ավելի հաճախ նոպաններ ունենալուն, այսինքն մեր տվյալ հիվանդները կարող են խուսափել ավելի հաճախ նոպաններ ունենալուց։ Այո, հատկապես կարևորում եմ նշել, որ բլոկադայի ընթացքում ռևմատոլոգիական բոլոր հիվանդությունները բորբոքային, համակարգային, ոչ բորբոքային սկսվել են սրվել, էմոցիոնալ ստրեսը, սննդային պակասությունը, ինչ որ խնդիրները, հետպատերազմյան վիճակը, դրանք բոլորը խթանում են ստրեսացին գործոններին եւ հիվանդության հաճախականության նոպան եւ իրենք հիվանդներն են ընդունում եւ ասում են այո, մինչեւ պատերազմը այսպես հաճախ չէր հանդիպում, հիմա նույնիսկ բլոկադայի ընթացքում ամիսը մի քանի անգամ հանդիպում է։ Առողջ Արցախ, չորեքշաբթի Արցախի հանրայինի եթերում։